Բուժում է վարդանանցը նոր գիրք 600 էջ, որտեղ ամենատարածված հիվանդությունների ախտորոշումներն ու բուժման ժամանակակից մեթոդներն են։ Առողջապահության համաշխարհային կազմակերպության հաստատած ապացուցողական բժշկության լավագույն ու հավաստի աղբյուրներով 137 գործելակարգերն ուղղված են բոլոր բժիշկներին։ Մենք ուզում ենք սկսած մեր մոտիկներից, մեր մտերիմներից եւ վերջացնելով ամբողջ բնակչությանը, որպեսզի նույն ստանդարտներով, նույն բարձրագույն որակով բուժվեն։ Ախտորոշումից դեպի բուժում ամենակարճ ճանապարհը գրքում է, հաշվի են առնվել միջազգային փորձը, բժշկական վերջին պրոտոկոլները, լինի հարբուխ թե բարդ հիվանդություն։ Բժիշկը նստած է, պացիենտը մտնում է եւ սկսում է պատմել իր գանգատները, իր գլխի մեջ այս գրքի օգնությամբ արդեն ձևավորվեն իր հետագա քայլերը, սկսած նրանից ինքը ինչ է հարցնելու մարդուն գանգատներից, վերջացած ինչ է նշանակելու հետազոտություն եւ ինչպես է բուժելու։ Գրքի հեղինակները Վարդանանց նորարարական բժշկության կենտրոնի մասնագետներն են, հմուտ բժիշկների հետ գրքի ստեղծմանը մասնակցել են նաեւ երիտասարդ մասնագետները։ Այս գիրքը շատ լավ համառոտ օգնում է, որ բժիշկները ձեռքի տակ ունենան սեղանի գիրք եւ արագ, եթե ինչ-որ բան մոռացել են, որովհետեւ սպեկտրը շատ մեծ է, անթադ կարող են նայել, օգտվել եւ նշանակումների առումով եւ հետազոտությունները։ Վարդանանցում նախ ուսումնասիրեցին, թե առաջնային օղակում հիմնականում ինչ ախտորոշումներ են լինում։ Պարզվեց, հաշվում են մոտ 750-ից 800-ը, բոլոր ուղություններով մշակվեցին գործելակարգերը, նաեւ մանկաբույժների համար։ Հիմնականում վիրուսային շչական տարբեր ինֆեկցիաներ են, տարբեր կլինիկական դրսևորումներով՝ օցիտներ, բրոնխիտներ, լարինգիտներ, տոնզիլիտներ եւ հիմնականում հենց այդ ախտորոշումներն են ընդգրկված։ Միասնական գործելակարգերը բժիշկների մոտեցումները դարձնում են միանման, բացառելով սուբյեկտիվ մոտեցումը, սխալները։ Վարդանանց բժշկական կենտրոնը գրքում ավելացրել է նաև ուղղորդման ցուցանիշներ, թե երբ պացիենտին ուղղորդել այլ մասնագետի մոտ։ Բուժում է Վարդանանցը գրքի 137 բժշկական պրոտոկոլներին կավելանան նորերը, հասնելով 695-ի։ Բժշկական գործելակարգերը կթարմացվեն ամեն տարի։ Մանուիրիցյան, ժամը լրատվական։